Աստծո սերը չեք կարող շահագործել։ Աստված նաև բարկանում է։ Մենք Աստծո կարող է բարկանա։ Աստծո խոսքից նաև տեսնում ենք, որ Աստված բարկացավ և, հա, եկեղեցու մոտ։ Աստված հունից դուրս եկավ, որովհետև Աստծո տունը վերածել էին, ոնց հիշում ենք, Տերը ասեց, որ իմ տունը Աստծո աղոթքի տուն պիտի աղոթքի տուն պիտի կոչվի։ Աստծո հուները, դուք հիմա կասեք, թե դա պատճառը այդտեղ բայց դա ինչ պատճառով բարկացավ, դուք կասեք, գիտեմ, հաճախ եք տենց ասում, բայց Աստված ունի տարբեր շատ հուներ։ Այսինքն շատ պատճառներ կարող են լինել, որ Աստծուն կարող են բարկացնել և հունից հանել։ Այո։ Այդտեղ մի պատճառն է մի նշվում, որպեսզի մարդկանց պարզ լինի։ Այո, մեկ պատճառ է նշվում, բայց դա չի նշանակում, որ Աստված պիտի միայն այդ պատճառով պիտի բարկանա։ Ուրիշ պատճառներ չեն լինի, չկան ու չեն լինում։ Մնացած բոլոր պատճառներում Աստված ներում է։ Հա, ես սիրում են մարդիկ տենց մտածել, որ Աստված բարի է, Աստված ներում, Աստված բարի է։ Դա այդպես է։ Դա այդպես է, բայց շատ կարևոր է հասկանալ ու շատ պետք է հասկանալ Աստծո մեջ մարդկանց, որ Աստված նաև ունի հուներ, Աստված նաև բարկանում է, Աստված շատ սիրում է, Աստված սեր է, բայց դա չի կարելի շահագործել։ Ու անընդհատ մտածել, որ Աստված կների, կների, Աստված ունի հուներ, կարող է հուն, Աստծուն կարող են հունից հանել։ Դա պետք է մարդը գիտակցի։